George Kissett, there. On a workshop of the process, the President of the Process for the Imperial Assault and the Aircraft of the Erasmus, the Nantiche Wagner, and the Polarist Master. And the second master, the Polarist. Կառավարությունն ու էկոնոմիկայի նախարարությունն ինչ հաշվարկ են կան, դա ինչ ուզելով կանրադառնա Հայաստանի տնտեսական աճի վրա, ներդրումների վրա, ուղերի տեսքով ինչ կարող ենք ասել. Այստեղ շատ կարևոր է մանուկները, ինչպես գիտեք, կարևոր է հասկանալ, թե ինչ ժամանակացույցով, որովհետև որոշ երկաթգծեր շատ ավելի երկար են տևելու վերանորոգելը կամ նորից սարքելը, քան մյուսները, և կարևոր է հասկանալ, թե արդյոք երկաթգծերը կմտնեն շահագործման, այսպես ասած, հենց պատրաստ լինելուն պես հիմքով, թե միաժամանակ, եթե միաժամանակ, ապա արդյոքում դեռ մի քանի տարի կա։ Այդ գնահատականները ունի տարածքային կառավարման նախարարությունը, այս պահին չգիտեմ, բայց գիտեմ, որ շատ քիչ գումար անհրաժեշտ, որպեսզի վերանորոգվի Հայաստանից դեպի Իրան անցումը Երասխի մոտ, այնտեղ ուղղակի կարծեմ մի քանի 100 մետրի վերանորոգման խնդիր է։ Երկրորդ միջավայրի խոշոր ներդրումը դա Մեղրի հատվածում երկաթգծի վերականգնումն է, որը արդեն բավականին ծախսատար է, որովհետև գիտեք, որ նախկին երկաթգծը ամբողջությամբ ապամոնտաժվել է և ճանապարհը արդեն դարձել է ավտոմեքենայի ճանապարհ, այստեղ կարող է նոր ճանապարհի անհրաժեշտություն լինի, այդտեղ կարծում եմ, որ այս պահին մենք հստակ նախագիծ չունենք և չունենք նաև մոտավոր գնահատական, բայց կարծում եմ, որ էլի խնդիրը կարող է մինչև մի 200 միլիոն դոլարի սահմաններում ներդրումը, իմ հիշելով, իսկ ավելի խոշոր ներդրումը դա արդեն սահմանից մինչև հորադիս արդեն Ադրբեջանի տարածքում երկաթգծի նորից կառուցումն է, որտեղ այնտեղ է ապամոնտաժված երկաթգծը և այդտեղ ներդրումները արդեն բավական խոշոր են, իմ հիշելով էլի չեմ կարող ճշգրիտ թվեր ասել, մի միլիարդ դոլարից ավելի ներդրում է պահանջվելու, որպեսզի այն հատվածը վերագործարկվի։ Եվ եթե վերադառնամ ձեր հարցին, Սարգսյան, պետք է ասեմ, որ կախված նրանից, թե ինչ ժամանակացույցով շահագործման կհանձնվեն երկաթգծերը, ճանապարհները, ճանապարհը Թուրքիայի հետ և այլն, այդ ամբողջը միասին նոր կտա ավելի ճշգրիտ հաշվարկներ ապա բլոկավորման տնտեսական էֆեկտների մասին։